չելույե միջև լույս զհոլ զուրնի անվական խաղերը Էսի շատ եվ ենք անում, էսի շատ եվ ենք անում խնձորով կոնյակով սարդարված թաս ենք անում Մոտիկ ենք մոտից նայում ու մեզ է ուրախ անում Մանում ենք, մանում ենք, մանում ենք հարց ենք անում Աշխարհադարած հայ ժողովրդին ողջուններս անխդիր։ Այս բարի օրվա լուսապացին գսեմ որ ստարսների ունգնտիրներուն։ Այսօր թարցյալ մենք ունինք արվեստագետ հայ երգիչ մտցեց ներկայացնելու առիթը, որը վաղաժամ մեռումը ունենալով իր ներսիցին և բարելավելով զայն, այլապես գարող և իրազեկ իր ներկայի թիրքին մտղափերումին զուգահեռ սպասումով։ Արդ ձնած ու սնած է օրանը հայության մայրաքաղա Երևան, հաջախած է իր շրջանի բարժարանը։ Ունեցած է զորավոր լսողություն, մասնավորաբաս երաժշտական մարզի հանդեպ, հիշելով մանավանդ իր հորմե լսած և ունգնթրած ցայգերում ելերջները, որը զինք մղած է ոստումովմը թեպի հարաչընթաց երկարվեստ։ Հոս չագերդով ասեմ թե հայրը կարուս Մկրտչյան, որը հաջախած է Երևանի կոնսերվատուարը և կանիցս ելույթներով լսելի թարցուցած է իր ուժդված ցայնը, ադակ ցայնը հայրենի հրճագավոր ռեդիո հաուսեր։ Ստեպ այս միջոցառման ընթացքին մերթ ընդմերթ մեր ավագային երգիչին ցայնը կլսվեր, ալավելի ընտանեկան հավաքեիքներու միջոցին և այլ ուրախ բարակամերու։ Գնշիտ է թե գուս 4 տարեկանին, իսկ արդեն վագայությամբ մոտիկներու թե ասկականներու հայրենական դհոլը եղած է իր առանցահատուկ նվակի գործիքներեն մին, ընգերակցելով իր մատղաշ և դողտոչուն ցայնը առնդեր։ 1982-ին այլևայլ պատճառներով ընդանյոք գպոխատրվին իրենց ներկայի ապրելավայրը Ամերիկայի Լոս Անջելես շրջանի հայաշատ բնակավայրը։ Արվեստագետի ելյերթը հիրավիր հիշատակ ուղիին մեջներ և 1994-ին հարմար և համապատասխան իր ցիրքին անվանելով զայն Երևան նվագախումբ իրագործելով բեսվիսի նվագներ, առիթովը խրախճանքներու, բարահանդեսներու և այլ ուրախալիտ խնդակցություններու։ Համալական է թե մինչև հոս զինք ճանցոցներ եղան, մեր ներկայի ներկայացնելի բարգեշտ հյուրնե Worldstars-ների ունգնտիրներուն Արնո Մկրտչյան բարև և բարի եկած եք։ Բարև Ստեյսի ջան, ինչպես եք, շնորհակալություն բարի հոսքերի համար և շնորհակալություն հրավերի համար։ Խնդրեմ, ինչ-որ ասած է ներկայությունն է և ալավելի կարժեք։ Արդյոք պատրաստ եք մեր այսօրվա հարցազրույցին։ Անպայման, անպայման, մեծ աջակցություն։ Ուրեմն նախ սկսելու համար ձերը սկսնական շրջանին ինչ դժվարություններով հանդիպած է և հաղթահարած է ծնունդ։ Երևի երաշտական աշխարհում ենք հասնում, ուրեմն դժվարություններ, որ ունեցել են սկզբնական շրջանում եղել են նվագախումբ ստեղծելը, որովհետև դեր դպրոց high school ենք գնում, որ որոշեցինք, որ արդեն ժամանակը, որ իսկապես ունենամ իմ նվագախումբը և իմ նվագախումբով փորձել ուրախացնել մեր հայրենասերը և երգել պարհանդեսներ, համերգներ և բոլոր ամեն ձևի հավաքույտներ։ Շատ մանգալուց հետո նայելով երաժիշտներից ովքեր ինչ են, ոնց են, վերջը ճարեցի իմ ուզած երաժիշտերին, ինչպես ասած ամբողջովին, երկու գիտար, keyboard, հարվածային գործիքներ և արդեն 25 տարուց ավել նվագում ենք իրար հետ։ Ինչպես արդեն նշեցիք, Երևան նվագախումբ, կամաց-կամաց Երևան նվագախումբը փոխվեց Արնո Երևի նվագախումբ, իսկ այսօր էլի Արնո Երևի նվագախումբ ունեմ ու ինձ շատ քաջալերեց, օգնեց ամեն ձևում իմ եղբայրը գործիքները գնելու տեսակետից, դե այն ժամանակ դեռ նոր high school ավարտած եղբայրը Սարհատ Մկրտչյանը շատ օգնեց
ու դեռ միջև այսօր, ասես ինչպես ասացի, արդեն 25 տարի, համարյա 30 տարի նվագում են նույն նվագախմբում, նույն տնամերի հետ, որը շատ դժվար է նույն խումբում ունենալը, բայց այսօր մեզ բախտ է վիճակում, որ կարողանանք իրար հետ աշխատել։ Ինչպես կարծաք հաղթահարել արտաշխարհությունները ձեր սկզբնական շրջանին։ Հաղթահարելու միջոցը, ինչպես ասացի, եղբայրս էր, որ միշտ իրար հետ խորհրդակցում ենք ինչ կարելի անել։ Դե մեծամասնությունը այդ սկզբնական շրջանում գումարի հարց է, գործի հարց է, չգիտես ինչ կլինի ապագան, ինչքան կարող ես երկել, շատ կլինի թե, բայց փորձեցինք, քայլը դրեցինք, ձայնագրությունները կամաց-կամաց սկսվեց, պարահանդեսները, և նաև այդ դժվարությունները նաև հաղթաբերեց, հաղթեցինք, ասենք, նվագախումբեր դեռ որ մեզանից առաջ, արդեն մենք իրենց լսելով սկսենք, իրենք թիկուն կանգնեցին, և առաջին պարահանդեսը արեցի, ես եթե չեմ սխալվում 1991 թվականին գլենդեր քաղաքում արեցինք մեր առաջին պարահանդեսը, որը այն ժամանակ նվագախումբը դեռ չէի սկսել, իսկ նվագախումբը դարձավ Հարութ Փամբուկյանի, մեր մեծ լեգենդ, մեր երկիչ իր նվագախումբը, Անդրանիկ Ուրազյանի այն ժամանակ ղեկավարությամբ սկսեցինք մեր առաջին պարահանդեսը արեցինք և այդ օրվանից սկսվեց։ Սո թիկունք լինելը մեծ բան էր, նվագարանան նվագախումբի թիկունքը, քանի որ ես ման էի գալիս այդ ժամանակ, որ իմ նվագախումբը ստեղծեց, բայց դրանները թիկունք կանգնեցին նաև, կամաց-կամաց ամեն քայլի ժամանակ մեկը թիկունք կանգնեց և հաղթահարեցինք դրանց, թե չէ ուրիշ դեռ դժվար էր այն ժամանակներին, քանի որ հայկական խմերը քիչ էին, մի քանի մեծ մեր վարպետներ էին երկրում, իսկ նոր մտնել ասպարեզ մի քիչ դժվար էր, բայց կարողացան մեզ թիկունք կանգնել և առաջ գնացինք։ Ձեր նախամուտքի երկի ասպարեզն ներս, ով եղած է ձեր հայրը, թե այլ ուրիշ անձմը, կաչալերողմը, ով է արդյոք։ Դե հայրս պարզ է, մեր ընտանիքի անդամ, իմ հայրս շատ հզոր ձայն ուներ, իրեն լսելով արդեն ոնց որ սերմավորվել էր այդ երկելու միջոցին մեջ, պապային լսելով, երկելով, ու ես այդ ժամանակից, որ իմ հայրս երկում էր, ինքը շատ երկում էր ժողովրդական երկեր։ Եվ կամաց-կամաց ես սկսեցի լսել ժողովրդական մեր մեծ վարպետների Հովհաննես Պատարյան, Ռուբեն Մաթևոսյան, Օֆելիա Համբարձումյան երգերը լսելուց միշտ սիրել եմ ժողովրդականը, սիրել եմ ազգայինը, սիրել եմ հեղափոխականը, այդպես սերմավորեց ինչ բացի հայրիկիցս 82 թվականին, որ մենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ եկանք, դեռ ինչպես նշեցի, շատ քիչ երգողներ կային, այն ժամանակ էլի Հարութ Փամբուկյան, Փոլ Բաղդադյան, Ատիս Արմանդյան, Մաքսիմ Երիասանոսյան և մի քանի օտար երգիչներ, ինձ համար, իմ կարծիքով, ինձ համար, որ անգլերեն ասելով այդել է եղել, որ միշտ լսել եմ, ուզել եմ, մեր մեծ լեգենդ Հարութն է եղել, որովհետև ինչպես շատ ուրիշ երկրներում, Լիբանանում և աշխարհի բոլոր կողմերում Հարութը միշտ եղել Հարութ, անգամ Փոլ Բաղդալյանը երջանկա հիշատակ նշում էր, որ եթե Հարութը չլիներ, ինքը կարող է հայերեն չերգեր։ Ես հարցազրույցներով տեսել եմ, հիշում եմ փոքր հասակից։ Իսկականից Հարութը իմ համար բացի հորիցս երևի Հարութ Փամբուկյանը, որ միշտ ուզեցել եմ ինձ դրդել է, որ ես գնամ առաջ ու օգնել է։ Այսօր իմ լավ ընկերն է, մենք իրար հետ միշտ խոսում ենք, հանդիպում ենք, բայց Հարութը մեզ դեր է կատարել կարծեմ իմ երկի ասպարեզին։ Շատեր գսեն և գրմանցնեն, թե ձեր ցայնը Հարութ Փամբուկյանի ցայնի մոտ է, արդյոք նեղություն կպատճառի այս մեկը, կամ ձեզ ավելի ուրախություն կպատճառի։ Շատ ճիշտ եք նկատել և շատերը ասում են, ես անձամբ չեմ փորձում, որ Հարութ Փամբուկյանի պես երգել, ուղղակի երևի որ մանուկ հասակից լսել եմ Հարութ Փամբուկյան, տպավորվել եմ մեջս, ամեն մարդ որ դեռ մտածում է, որ իր ոճը երգի, իր ձայնով երգի, իր ուզածը լինի, բայց ինձ չի խանգարում, ինձ համար անգամ ուրախություն է, որովհետև Հարութ Փամբուկյանը ծանձնավորությունը լեգենդ է, սա եթե ես կարողանամ ինչ-որ մի տեղ ժողովրդին մատուցել այն, որ իրենց թվում է, իրենք կարող են լսում են Հարութի ձայնը, իմ համար մեծ ուրախություն է, չի խանգարում։ Բոլորս արդեն նշմարած են, ինչպես նաև ես թե, դուք ձեր կողդրիք, ձեր անձնական ոչ, ձեր անձնական ցայնը ունի և այդ մեկ անշուշտ բոլորն այլ հոժար են վստա։ Արդյոք սոլֆեջ կամ ցայնամարզություն հետևած եք, կամ եթե այո ուր կատարած եք։ Այո, ցայնամշակման գնացել եմ ես ստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երբ որ գնում եմ Glendale Community College, Glendale College-ում վերցրեցի ցայնամշակման դասեր, voice training, և ընդեղ համար է 2.5 տարի աշխատեցի ձայնիս վրա։
որը շատ օգնեց ճիշտ շնչառություն, ճիշտ երկել, շատ շատ օգտակար էր։ So մեծամասնությունը եղել Ամերիկայում այո։ Ցերցայնը բահելու համար միշտ արդյոք ցայնամարզության դեպքերիկ։ Հիմա չէ, առաջ շատ ավելի, բայց հիմա արդեն էլի աշխատում եմ վրան, երբ որ ասենք պիտի երկենք, պիտի համերգներ բանալի, անպայման պիտի պարապես ձայնից վրա, բայց ինչ որ ամեն օր եթե վրեմ աշխատել, ոչ։ Արդյոք զուգերդ ներկայացնելու համամիտ եք, եւ եթե այո, ով գնախնդրեք։ Զուգերդ ներկայացնելու անպայման համամիտ եմ, շատ ուզել եմ երկել, տարբեր մարդկանց հետ, բայց ինձ շատ տպավորիչ եղավ, երբ որ մեր վարպետը անգամ իրար հետ խոսելուց Հարութը ասաց, կուզեմ, որ իրար հետ երբ երկենք, որ իմ համար ուրախություն էր, դա չեմ անում, չգիտեմ ոնց բացատրել, անբացատրելի էր, երբ որ դու երկում ես ու մանուկ ասակից հետ ես ուզեցել անել ու իրեն ես տեսել, ու այսօր ինքը գալիս է քեզ ասում է, կուզենք, ուզ լավ կլինի, որ իրար հետ միան երկենք։ Շատ մեծ ուրախությամբ կուզեմ, որ Հարութի հետ երկեմ, եւ ինձ թվում է մոտ ապագայում ինչ-որ մի բան կարելի է անել իրար հետ։ Արդեն որոշված է։ Դեռ որոշված չէ, բայց անպայման արդեն ժամանակն է կարծեմ, որ պետք է արդեն շուտով որոշվի։ Անապերս սպասում եմ։ Այն բաց շմարդություն է դեսնել ցես, դարեգան գայացող նավաստարցյան պարագոնին բադհե տյամպը, բազմական հանդիսականներ կան հոններ կա, նայվածքնին կետրոնացած է և ցես գտիդեն։ Ինչպես նաև խրախճապերու ադեն գերքեք և համարցագոր են։ Արդարիդ և սպազմատի կիտագից հրադրիալներու ներգայության։ Ընդու հոսե հարցումս, ինչ սկացագան դարպերություն, դրամապանական դպավորություն գսկակ պենի վրա, երբ կտեսնեք փոլորի աչքերը հարած են ձեր վրա։ Անբացատրելի է դա, շատ հետաքրքիր զգացմունք է։ Իմ կարծիքով շատ դժվար է բացատրելը, մինչև այդ ում որ բացատրում ես, այդ անձը բեմի վրա չլինի ու չզգա այդ մոմենտը, բայց ուրախություն է, ինչ տեսակետից, մանավանդ ստեղ, մանավանդ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երբ որ դու գնում ես, երկում ես բեմի վրա ու տեսնում ես հազարավոր հայեր, հայեր, որ ամենակարևորն է, լսում են քեզ, ում քնքի հետ հայ է լինում, հայերեն լեզվով ես երկում ու մարդիկ քեզ լսում են, դա մի ուրիշ աշխարհ է, ինչ որ ցանկություն է իմ մեջ, որ ես ամեն երկրից ասում ես ցանկությունս էլ կատարվեց, ես էլ եղավ, ու ինձ տալիս է ուժ եւ եռան, որ շարունակեմ իմ գործը, ինչ որ ես կարողանում եմ մատուցել իմ ժողովրդին, սո այդ աչքերը, այդ հայի աչքերը, որ նայում են, ուրիշ է, կարող է դու օտար ազգերն են գալիս, բարի ֆեստիվալներ կա, որ կարող է ամերիկացիներ գան, կարող է հույներ գան, բայց երբ որ հայն է նայում քեզ, դա արդեն ուրիշ անբացատրելի է, ուրիշ զգացմունք է, սո Չգիտեմ։ Այսինքն դե հասկանամ, թե բազմաթիվ ներգայացումը ավելի քաչալերան և ուրախությունը պատճառեց։ Հարցազրույցը չի շարունակած, ես և բոլոր ընկերներ և ընթերցողները World Stars Mag-ի գուզեն վայելել և ընկերել ձեր սքանչելի ձայնը։ Եթե երբ մը պիտի մեկնաբանեք, ինչ պիտի լա ձեր նախասիրած երգերը մին և կամ ոչ անձնական երգ, ինչպես որ կփապակի մենք այդ մեկով կհացած պիտի մնանք։ Հրամեցեք, ինչ է երգը, որ պիտի մեկնաբանեք և միկրոֆոնը կանցնեմ ցեզի։ Ուրեմն կարող եմ երգ, քանի որ հայության մասին խոսքերով, մեր հայրենիքի, մեր ազգի, պիտի գնանք երգը կա, մի տուն կարող եմ երգել, եթե նվիրեմ մեր ժողովրդին, մեր ազգին։ Ախ էներգի հողի Holy.
գնանք վաղթե Շմաղալ եմ, թե չի մերժեցիք չեմ սկամ չելից այնը մենք անբայելեցին, համար առատ չեմ ալգուզեմ թարձյան ուրիշի է տերում ընտրել, բիտեղ ընտրեի թարձյան ուրիշի է մեկնապանեք, բայց անշուշ մեր հարցազրույցի ավարդին ինչուչ է։ Երկեր հորինող գամ երկին պարերը կնող հեղինակներ ունիք, և եթե այո աջոտ պազմածիկ և պազմազան են անոնք։ Երկեր գրողը երևի ինձ զնայնասկավարակը եվ որ դուրս եկավ, երկերը մեծամասնությունը գրեց Հայաստանից Քրիստ Մանարյանը, շատ պրոֆեսիոնալ ձևով բարերի ու մի քանի երկերի անգամ երաժշտության հեղինակներ, շատ մեծամասնություն երկեր ինքն էր գրում, իսկ այնց հետո ես եմ փորձել անձամբ բարեր գրել, երաժշտություններ ես եւ ընկերներիս հետ միասին, մի քանի երկեր կա, որ բարերը ես եմ գրել, առաջի անգամ մի քիչ հետաքրքիր էր, որտեղ դեռ չէի փորձել, ինձ միշտ իմ մտածելակերպը միշտ եղել է, եթե դու երգիչ ես, եթե դու երգում ես, մատուցում ես, բարերը շատ ավելի լավ կլինի, եթե ինչ-որ բանաստեղծ գրի կամ մեկ պոետ գրի, որովհետև դա իրենց գործն է, իրենք շատ լավ գիտեն տիրապետում են իրենց գործը, իսկ մեր գործն է որպես բարերով երգը մատուցել մեր ժողովրդին, բայց այս մի քանի տարի առաջ որոշեցի, որ մի փորձեմ, կարող է ստացվի ու ստացվեց, հանձնեցինք մեր ժողովրդին, մատուցեցինք ժողովրդին և դուրս եկավ, բարի կամենտներ դուրս, որ Facebook-ով գրվեց շատ բան էր, մեկը բալիկի համար է եղել, իմ երեխայի համար, իմ անձամբ ինչ եմ գերը չէ սպատ բալիկի համար երկերավ, երաժշտություն ինքը գրեց, բարերը ես գրեցի, իմ բալիկը կոչվում է երկը, YouTube-ի վրա էլ կա, և մի քանի ուրիշ երկեր, փորձել եմ բարերը ես գրել, հիմա տեսնենք, կարող է ապագան նորից ես սկսեմ շարունակել գրել, բայց տարբեր մարդիկ կան, որ կարող են գետները գործակցել։ Ամերիկայի միացյան նահանգներեն զած այլ շրջաններ կամ երգերներ ալ արջոք եղած եք, Արնո Մկրտչյան, ուր որ ալ լան անոնք, անշուշ լա ամերիկայի միացյան նահանգները ու մայրակահարկները կամ դարբեր ուրիշ ստեյտներ, և կամ ուրիշ երգերները եթե ամերիկային տոս գտնված եք, անշուշ նախսեմ եթե Հայաստան ալ գտնված եք կամ ոչ։ Ուրեմն հրավերքներ եղել են ամերիկայից դուրս գնալու, ցավոք դեռ չի ստացվել, Հայաստան ցավոք սրտի դեռ չէ, չեմ 8 տարեկանից ինչ եկել ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, դեռ հետ չեմ գնացել Հայաստան, բայց արդեն շուտով պետք է գնամ, ժամանակն է արդեն, բայց Լիբանանից հրավերքեր, Բելգիայից հրավերքեր եղել են, բայց ցավոք չի ստացվել դեռ, հուսով եմ ապագան կլինի, բայց Ամերիկայի մեջ Ատլանտայում եմ երկել, Ջորջիայում գնացել, Բոստոն, Մասաչուսեթս եմ գնացել քանի անգամներ, եւ մի քանի օտար ուրիշ նահանգներում հարսանիքները պարահանդեսներ գնացել նվագել երկեր ենք այլ։ Մեր մայր հայրենիք է զատ արջոք նպադագունիք, ուրիշ երգերներ այցելել կամ հրավերն է որ բիլի, սպասնեք որպեսի ուղվիք։ Ուրիշ երգերներ բացի հայրենիքից Լիբանան շատ ուզում եմ գնալ, որովհետև հայությունը Լիբանանի միշտ իմ մտքում միշտ եղել է, միշտ ուզեցել եմ տեսնել կյանքը, մարդիկ ոնց են ապրում մեր հայ ազգը Լիբանանում, ու ինչ-որ մի ձևով ես էլ կարողանամ մի փոքրիկ էլ ուրախություն ես պատճառեմ ազգին Լիբանանի մեջ, Լիբանան շատ եմ ուզում գնալ, և նաև ուզեմ Հոլանդիա գնալ, Նետերլենդս, Բելգիա, բայց կարծեմ առաջինը շատ լավ կլինի, եթե Լիբանան լինի, դա իմ երազանքն է, որ գնամ, տեսնեմ իմ հայ ազգին։ Աշուշ ու որ հայգա միշտ պապակել երենց այցելել, մայր հայրենիքի մասին, երգի, արվեստի մասին ինչ հատկանշած, նշված մտածում ունիք։ Մայր հայրենիքի, ասենք, ընդեր երգելու մասին, արվեստի մասին, երգի արվեստը, ինչ որ հիմա է կատարում մայր հայրենիքում, թե իմ անձամ իմ բանով, ես երկուքնալ։ Ուրեմն դե արդեն հայրենիքում համերգտարը դա արդեն պարծանք է, ուրախություն է, շատ հաճելի կլինի, եթե կարողանամ գնալ հասնել այդ կետին, որ կարողանամ օրինակ համալիրում կամ ստադիոնում անգամ համերգտալ, իսկ ինչ-որ հիմիկվա երաժշտական աշխարհը Հայաստանում ինչ վիճակի, ինչ են կարծիքը,
շատ-շատ լավ երաժիշներ կան, շատ լավ երգիչներ կան Հայաստանում։ Միակ բանը, որ մի քիչ ինձ խանգարում է, նեղացնում է, որ արդեն շատ են ոնց որ սկսել ժողովուրդը լսել լայվ համերները, քչացել է, որ լայվ նվագախումբը նստած նվագում է, ավելի երաժշտություն կդնեն եւ վրայից կերկեն։ Ես ընդհանրապես ամբողջ կյանքումս սիրել եմ, որ եթե համեր նայում ես, հաճույք ես առնում ընդհանուր երաժշտության, ընդհանուր նվագախումբով, միայն երգիչը չի, որ կանգնի երգի, պետք է մեջքից հզոր խումբ ունենաս ու բոլորը լայվ նվագվի, ու դու էլ լայվ երգես։ Սա մի քիչ եթե ավելի փոխվի, նորից գնա դեպի առաջապես, որ բոլորը սովորած, ավարտած երաժիշտները նոտաները դրած նվագում են, իմ կարծիքով շատ ավելի լավ կլինի, բայց դե ժամանակաշրջանները փոխվում է, չես կարող մեղադրել, ճարելությունը ուրիշ է մտածում, նոր սերունդը տարբեր է մտածում ժամանակաշրջանը, բայց կարևորը նաև, որ հայ երաժշտությունը մնում է, շարունակվում է ու պետք է շարունակվի, ձեր չկա։ Քիչ առաջ դուք քշեցիք, թե ունիք մի ամեկ ցայներից դպայդանա 12 երկերի, ինչու Արնո Մկրտչյան ունի մի ամեկ ցայներից, եւ եթե վերջերս ովև մեկ նոր երկեր պատրաստությունան ունի, պետք է խնդրեից ես մի ամս երկու հարցումներով պատասխան ստանամ աջիկ։ Ուրեմն ցայնասկավառակը մեկն է, որը կոչվում է աստղային կարուսել, դուրս եկավ 12 երկից, ամեն ձայնասկավառակ անունից ահագին ժամանակ է տևում, որ ձայնասկավառակը, եթե մանավանդ լայվ երաժշտությունները նվագվող, ասենք գործիքավորումները, ամեն գործիք նվագված է, իմիկվա ասելով սամպլ եղած չէ, կոմպյուտերի մեջ չէ, շատ ժամանակ է տևում, դրա համար այդ մեկը հանեցինք, դրանից հետո երգեր հանել եմ, բայց սինգլ երգեր, հատ-հատ երգեր են եղել, ընդհանուր ձայնասկավառակ մի հատ է եղել։ Նոր երգեր, այս վերջերս երգեցինք Հայաստանը, քանի որ այս պատմությունները եղավ, մեկ հատ երգ երգեցինք Հայաստանի համար, նոր ձայնագրություն եղավ, դա էլ YouTube-ի վրա կա, բայց նոր երգեր պիտի ձայնագրվի, ես մի քիչ ժամանակի հարցն եմ, մի քիչ զբաղված եմ եղել, չի ստացել, բայց մոտ ապագայում պիտի որ նոր երգեր ձայնագրվի։ Որ մեկի երգերն է, որ ցեզիկը պատկանի, լապարերը, լայերաշտյուն, ասին դուք հորինած է, մի անշենք մեր ունգնցիրներում և ընթերցողներում, որպեսի կաղապար ունենան, որ մեկ երգերը ցեզիկը պատկանի։ Ուրեմն մեկ է իմ բալիկը, որ իմ բարերով է գրված, մյուս երգը անցանորեր իմ կյանքից, այդ երկուստ է, որ իմ բարերն եմ գրել դեր, տեսնենք ապագան նորերը եվ եվ Եթե բիդ դին մեգենա փանեք, աս երկու երկեր եմ որ մեգը նախնդրեք, մեր թարցյան ունգնցիրներուն հրամցներով ձեր կողդրիք ցայնը։ Երևի անցանորերը։ Հրամցեք։ Անցանորերը մեր կյանքից, հանդիպեցի քեզ նորի, նոր շուշ տվիր իմ կյանքին քո տեսքով սիրելիս։ Բարավինք եւ չենք ուզեր ոգնեցնել արդեն քիչ էլ պիտի ուղվիկ Սանլենդ, ունգնցիրներ նրան կհապարնանք, ձեր ներկայության պատճառը դեպի Սանլենդ ինչու պիտի լինի։ Ուրեմն Armenian Cultural Festival, հայկական ֆեստիվալ է Commerce-ի վրա, Թանանգա քաղաքում, մոտավորապես երևի մի 1000 հոգի մարդ է լինում ամեն տարի, սա երրորդ տարին է, նորից հրավիրվել եմ երկելու, որ մեծ պատիվ է, պետք է գնանք ուրախացնենք մեր հայազգին։ Անշուշտ։ Արնո Մկրտչյան, Շահիգան և Շինիչ, այս օրինագելի հարցազրույցով դավարտենք մեր հյուր երգիչին հետ սիրելի ունգնցիրներ, Where the Stars Maggie, մեր հարցադրությունը վերջ կդավ, թե գուզ մի քիչ երգար լար, ալավելի հաջելի գլար, նաև մեզ բոլորիս համարան, սակայն աշխարի անքիր օրենքն է, ամեն ինչ վերջն ունի։ Ուրեմն մեր փախցանքն է դեսնել ձեզ հարադև մակլցումի ուղիով ունենակ նվաճում, փոխանցեք միշտ և հաճախ ձեր երկացանգը նոր պայմաններով, թաշնավորումներով և փեղուն արդյունաշատ կգարձեմ, թե ունգնցիրները և ընթերցողները, Where the Stars Maggie, ձեզ աներկափայորեն սպասողական են։ Շնորհակալություն ելա իմ կողմից, ելա Where the Stars-ի բոլոր ունգնցիր և ընթերցողներու կողմից, և
հաջողություններով շարան կցանգանամ ձեզ։ Մինչև քան հանդիպման հյուսով կծկեմ վերջին խոսքը ձեզի և շնորհակալություն կհայտնեմ բոլոր հետևողներում World Stars Mag-ի վերջին խոսքը պիտի ելա իմ այսօրվա հյուր երգիչ Արնո Մկրտչյանին հրամայեցեք։ Շնորհակալություն Ստեսի ջան, ես էլ նորից ուզում եմ շնորհակալություն ասել ձեզ, առաջինը, ցանկանում եմ նորանոր հաջողություններ World Stars Magazine-ին և ինձ շատ սիրելի ժողովրդին ցանկանում եմ ձեզ ամենալավն ու բարին, միշտ օրհանում, շնորհակալություն։